Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Նիկոլ Փաշինյանի մոտեցումների տարբերության հետ կապված հայտարարություն էիք արել, բավականին քննադատվեց այդ առումով, ինչ կարող եք ասել։ Ասում են փորձել է Լևոն Տեր-Պետրոսյանին մաքրելու եւ հնարավոր կոալիցիա են տեսնում ընդդեմ Քոչարյանի։ Ես ասում եմ այն ինչ կա քննարկումների Դե դա զավեշտական է, դա ծիծաղելի է, որտեվ նախ Լևոն Տեր-Պետրոսյանը որևէ մեկի կարիքը չունի, եթե անհրաժեշտություն կա մաքրվելու։ Ինչ եք ուզում Լևոն Տեր-Պետրոսյանից, արդեն տևական ժամանակ է չկա քաղաքականության մեջ։ 80 տարեկան, Աստված եւս մի 10-20 տարի կյանք տա։ Այսինքն, եթե ես նպատակ ունենայի, ցանկություն ունենայի միավորվելու, եթե հիշում եք, Լևոն Տեր-Պետրոսյանը բազմաթիվ նախաձեռնություններ ա ունեցել, եւ մինչեւ ընտրություններ, եւ ընտրություններից հետո ես կմիանայի։ Ասինքն ես ինչ որ մեկից վախեցել եմ, չեմ միավորվել։ Ինչի մասին է խոսքը։